Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչպես արդեն վերջում ասացի, մենք հարևանությամբ գտնվելով մեր սրբադասված նահատակների ուշահամալիրի կոչումն ունենք իրենց այցելելու, ուխտ կնքելու, որ այս պայքարի մեջ անդավաճան ենք մնալու։ Ինչպես որ իրենք են անդավաճան մնացել մեր հավատքին, մեր հայրենիքին, մեր ինքնությանը և իրենց կյանքը ընծայել, չեն որևէ ժամանակ երկմտել, երկնչել, ուրացել, դավաճանել, այդպես էլ մեր ուխտն ու երդումն լինի, որ վերսկսվող մեր այս ակտիվ գործողությունների վերսկսումը և ընթացքը ամբողջ անդավաճան լինի, իրենց նկարագրին, իրենց էության ու ինքնությանը հարազատ։ Ակտիվ գործողությունները վաղվանից սկսվելու, իսկ հոկտեմբերի 2-ին արդեն հանրահավաքն է լինելու։ Ակտիվ գործողություններ սկսելու են հոկտեմբեր 2-ից, վաղվանից, տարբեր աստիճանների վրա, տարբեր կերպերով, մենք դիմացը դեռ մարդ առավերներ ունենք, կամաց, գիտեք, որ աշխատանքային կանոնակարգ են սահմանել ինչ-որ հաստատուղթ 13 կետից, 17 կետից, չգիտեմ քանի կետից բաղկացած, չէ, սահմանազատման, սահմանագծման կեղծորակարգով հակաօրինական և այլն, ամեն վարկյան անսպասել է այս մարդկանց գործած հանցանքները և հանցանքներին արձագանքելը։ Մենք չգիտենք, թե ամեն րոպեն, ամեն օրը ինչ մյուս աղետի առջև եմ ես կանգնեցնելու։ Սրբազան հոկտեմբերի 2-ը պատահականորեն է ընտրված, թե ինչ-որ կապ ունի մայրաթորի վերահսկողության հետ։ Ասացի արդեն ես, չէ, խոսքիս մեջ, որ 28 և 29-ը մեզ համար սրբազան օրեր են, և եթե վաղը կամ մյուս օրը մեր ծրագիրը իրականացնել ունենք, մի գուցե նաև հասնենք այդ օրերին և կարիք չկար դադար տալու։ Հետևաբար հաշվի առնելով այդ կարևոր հանգամանքը մեր համազգային նշանակության, մենք խորհրդակցաբար, թե անհատների հետ, թե համակարգող խորհրդի հետ նախընտրեցինք և որոշեցինք, որ հոկտեմբերի 2-ը նախանշվի որպես մեր շարունակվող գործողությունների, այսպես ասած, վերամեկնարկը։ Ազգային ժողովի նիստ կա և նաև կառավարության հետ հարց ու պատասխան ազգային ժողովում։ Այո, շատ բան կա և մենք էլ համապատասխան կերպով կգործանք։ Սրբազան, իսկ մայր տաճարի այցելության հետ կապված իշխանության կողմից դեռևս հայտարարություններ չեն ընչում, չեն հաստատել ամեն դեպքում, ինչով եք բացատրում այս դիրքորոշումը։ Պատասխանը դա մայրաթորի տեղեկատվական համակարգը և սրանց աշխատակազմը երևի պետք է խոսեն, չգիտեմ։ Լրությունը կարծում եք արդեն իսկ դիրքորոշում է, որ չեն մասնակցել։ Բան չեմ կարող ասել, ես հրավերը հավանաբար գիտեք արդեն, որ կա, մնացածն էլ արդեն ընթացս, բան չեմ կարող ասել։ Նիկոլ Փաշինյանը ԱՄՆ-ում է և ՄԱԿ-ի գագաթնաժողովին պետք է մասնակցի, շատերն ասում են, որ սա լավագույն առիթն է կրկին խոսելու գերիների վերադարձ հետ կապված, այդ թվում նաև Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության բանտարկված լինելու հանգամանքից։ Որևէ բանից դուք սպասեք, որ ևս մի աղետի մասին չխոսի, այնպես ինչպես անցյալ անգամ աղաչում էր Ալիևին, չէ, ասելով ասա, որ քարտեզներով պիտի լինի, նույն ՄԱԿ-ի ամբիոնից չէր, նույն ՄԱԿ-ի ամբիոնից էր, աղաչում էր, չէ, ասում էր, թող ասեն, թե որ քարտեզներով անենք, այնպես որ ինքը չգոյ է հիմա, որպես
որպես լեգիտիմ ղեկավար երկրի պարզապես ժամանակն անցկացնում։ Եվ մեզ է մնում, որպես այդ խնդիրը լուծենք։